Օրինակ ցինիկություններին անում, գնացել են Սարդարապատը շրջապատել և թույլ չեն տալիս ձեզ, ով ասել, թե Սարդարապատի այդ հաղթանակի ժառանգությունը ձերնա, կամ են մեկին, կամ իմնա, բոլորիննա ախպեր, դե եթե քեզ թվում ա, թե դու ավելի հայրենասեր ես, դու ավելի արժանի ես, ես կասկացում եմ, որ ես ավելի արժանի եմ քեզանից, բայց ես քեզ օրինակ չեմ ուզում խոչուն դոտեմ, չեմ ուզում խանգարեմ, նույնիսկ ծիծեռնակա բերդի տեղի ունեցածը, հիշում եք, էդի ձևա, քեզ ով ասել, որ դու արժանի ես, այլի գնաս հիստերիկ ձեներ կցես, ընդե ակցիա անես քաղաքացիական, մի արեք տենց բանը, ժողով, ախր հերիքալ այդ ձևականությունների դարը անցել ա, այսօրվա հավաքների պատճառվորնա իբր թե մենք դեմ ենք սահմանազատմանը, մենք չենք ուզում սահմանազատում արժանապատիվ խաղաղություն ենք ուզում, առանց խաղաղության չենք թողնի որպեսի սահմանազատում լինի, խիչի կարախ սահմանազատմանը հաջորդի խաղաղությունը, խիչի կարախ ոսկի ինչ-որ գործողություններ ձեռնարկվի, փոխադարձ վստահություն ձերբերվի նոր, այդ քեզ ով ասել, որ դու չես վստահում Ադրբեջանին, քեզ ով ասել, որ դու ատում ես Ադրբեջանի ժողովրդին, զզվում ես Ադրբեջանի ժողովրդից, Ադրբեջանի հանրապետությունից, իսկ իրանց կողմից այդ նույնը փոխադարձ չի, քեզ թվում ա արա, դու նենց պուպուշ մուպուշ մռութ ես, ես ձեզ մի բան ասեմ, լավ հիշեք, մենք հայտարակված ենք եղել այս ամբողջ տարիների, ամբողջ աշխարի կողմից այս դիվանագիտական հարցերը, Արցախի հարցում անամար, երբ որ լրագրողը հարց ա տալիս, որ պարոն Ռոբերտ Քոչարյան, ասում ա, «Вы себе не считаете, не чувствуете оккупантом»? Ես ծիծաղեր ասում ա, չէ, ու գիտեք լրագրողը ոչ 6-րդ դասարանն ա ավարտել, ոչ էլ տուպոյա, եթե ինքը հասել ա, ինչ-որ մի երկրի ղեկավարի դեմը միկրոֆոնը կարող պահի ու խոսցնի, ինքը շատ լավ գիտի ինչ հարց ա տալիս, բայց տեսեք ինչ ա, «Не считает себе оккупантом, но перед народом он говорит, что я не буду оставить Карабах Азербайджану, Карабах независимый», չգիտեմ էլի, այսինքն գնում ընդ է հեքիաթ են պատմում արտասահմաններում, գալիս ստեղ մի ուրիշ ձևի հեքիաթ են պատմում ժողովրդին, վերջում ախրը տեսանք էլի ժողովրդի իր մաշկի վրա զգացավ, կորուստները մենք ունեցանք մեր շարքային հասարակաղաքացիների ընտանիքներում, ոչ իրանց հարազատ, իրանց ընկեր, իրանց բարեկամ շրջապատի մարդկանց, բա ըտենցեք երկիր ղեկավարը, ես միշտ օրինակը տարբեր ոլորտներից բերում եմ, ու ատամի վրա, եթե քո ատամի ներվը բացված ա, ու դու չես ուզում մաքրես նոր պլոմբես, այլ պլոմբում ես ենց ներվի վրա, մրմրալու ա, տալու ա, այն սուտ խեպի մերնելու ես, այդ ցավիշ չես դիմանա, մեր Արցախի հարցը խիեք տենց ներվը բաց, լցրել պլոմբը վրեն, որ մի 20 տարի, 10, 30 տարի հետո, ինչ ունում այնի կարևոր այդ պահի ես չեմ պատասխանատուն, յուրաքանչյուր իշխանություն, ուղանցելով իշխանությունը հաջորդ իշխանություններ, հաջորդ խմբին, հաջորդ մարդկանց, դա նույն ոնց որ ժառանգություն ես դու թողում, եթե լավ ժառանգություն ա, քո զավակները լավ են ապրելու, վատ ժառանգություն ա, գալու ենք այս վիճակին հասնել, այսինքն այդ դերասանությունների կերծիքը սուտը մի կողմ պետք ա դնեիք, ասում եք սահմանորից դանդրադառնանք, ասում եք սահմանազատմանը դեմ ենք, բան էդի ճիշտ չի, արդար չի, Ադրբեջանը կարող խափի, հարձակվի ջերմուկի կողմից, այսին ով ասել, թե ես վստահում եմ Ադրբեջանին, բայց եթե մենք համատություն անցկացնենք մեր դիվանագետները երկար տարիների մուծիլով կեքին, ես ասում եմ Ադրբեջանի տարբերություն իրանց, Ադրբեջանը մուծիլով կա չի արել, ռևանշի չի գնացել, չի խափել, թե ես խաղաղ ճանապարհով եմ ուզում լուծեմ ես հարցը, արա ուղիղ ասել ա, հարձակվելու եմ, գրավեմ, 7 ռայոնն էլ չեր համաձայն վերցնել, հարցերը տենց լուծվել, ինչին Սերժ Սարգսյանը 16 թվին համաձայն էր արդեն, որ հա դավա 7 ռայոնը տանք, դե էլ չեմ ասում մեր Բաքոն բանը ասին, չէ տենց բան չկա, այնքան էйֆորիայի տակ է մնացել, 92 թվականի մայիսի 9-ի ազդեցության տակ, այնքան են տակը մնացել, արա որ չէին հասկանում, որ Ադրբեջանը Թուրքիայի ու Ռուսաստանի երաշխիքները ունի, իրանց օգնության միջոցով ինքը հարձակվելու ա ու գրավի են, ինչ որ դու պատկերացրել ես թո քո անկախ պետությունն ա, թե չէին ուզում ապրեին իրականության մեջ ընդհանրապես, այդ իրանց կատարած հանցագործները բերել ա հասրել այս վիճակին, այնպես որ Ադրբեջանը համեմատաբար մեր իշխանություններ նախկին, չգիտեմ է դիվանագետներ բան, ավելի անկեղծ ա եղել, ենքան չարացած եք ժողովուրդ մեկը մյուսի հանդեպ,
որ չի կուզում դուք հասկանաք, որ կռվով են Հայաստանի վրա հարձակվել, վերցրել այդ հողերը։ Բայց ես կերակրում են ինչ, ասում են, այս իշխանությունները եկավ տվավ։ Եթե այս իշխանությունները չի, ընդհանրապես Երևանում էլ գտնվում, էլ Արցախի հարցը լուծման բանալին, ապա այս իշխանություններից առաջ ինչու դուք չեիք լուծում, որ կարա խափում եք ժողովրդին, որ մեր Երևանի ձեռներ Արցախի հարցի լուծման բանալին, ու ժողովուրդն է սենց ձեր հետևից գալիս է հարապարակ։ Էն տղու ականջի կանչի, որ ասում է, հերիքայ, էշ, էշը վատ բար չի, էշը կենթարու տեսակա, էշին հարսանիքին էլ կանչում են շահագործելու համար, ծանր աշխատանքների համար, ջուր տանի բերի, ուտելիք տանի բերի, շատ ներողություն կոպիտ հայամատությանս համար, բայց դեպուտատներն էլ, պատգամավորներն էլ, կանչվում են ազգային ժողով, պատվիրակվում են ազգային ժողով, որպեսզի կատարեն ժողովրդի համար ծառայություն, կատարեն աշխատանք, օրենքներ ընդունեն, օրենքների շուրջ քննարկումներ անեն, եւ ես տեսնում եմ հիմա այսօրվա դրությամբ մեր ազգային ժողովի շատ պատգամավորների մակարդակը, շատ չեք համաչում, հերիք էլա բոլեղ, ավելի ժողովրդին ստրեսի մեջ պահելով, ձեր արածը պատասխանատվությունից փախնելով, թողնելով ամբողջ ներկաների վրա, այսքան ժամանակ չկանգնես ոչ մի նախկին ղեկավար, ասես մենք ունեինք սխալներ, արա սխալներ չի է, կործանարը սխալներ է, Սարդարապատն է գնում գրավում, ձեռնակաբերդն է գնում գրավում, կարծում եք թե այս երկիրը ձերն է, ձեր սեփականությունն է, այս երկիրը ժողովուրդ բոլորինն է, եթե մենք տարբեր հայացքներ ունենք, տարբեր կարծիքներ ունենք, դրա համար ինչա պետք է թիրախավորվենք, ես այսքան ժամանակ, դու գիտեք ես որ շատ փիսք հնադատում եմ Փոչայանի տարիների կատարած գործողությունները դիվանագիտության հարցում, Արցախի հարցում, բայց երբևիցե ես թույլ կտամ Ռոբերտ Քոչայանին հայհոյ եմ, ված բան ասեմ, իսկ իր անտրողներին առավել եւս, ես իրանք չունեմ, այդ մարդիկ վստահ են, որ Ռոբերտ Քոչայանը ճիշտ քաղաքականություն ավարել, իսկ ես ավելի եմ վստահ, որ սխալ քաղաքականություն ավարել, որովհետեւ իմ վերլուծությունների միջոցով ես բերում, բացահայտում, ապացուցում եմ, որ ախր այս ամեն ինչի հիմքը շուտ է եղել, էլի, ու եթե ինչ-որ անմակարդակ մարդիկ կան, հիշողությունից թույլ մարդիկ կան, սկերելյոզ մարդիկ կան, արա այսա 4 տարի է, ես 20 թվից ես կողմ բացատրում եմ, որ մենք մենակ էինք, որ Ադրբեջանին օգտում է Ռուսաստանը, հիմա ինչ չէիք հավատում, Լուկաշենկոյի անունով կարա երթում ուտեք, Լուկաշենկոն տեսակ 4 տարի անց պրեզիդենտ է կա, բավարարեց ես Լուկաշենկոյի խոսքը, որ իրանք աջակցում էին, իրանք կողմ էին, ես միշտ ասել եմ ամբողջ աշխարհն է եղել կողմը Ադրբեջանի Արցախի հարցում, ուղղակի մեր դաշնակիցները այսպես ասած ոչ թե դիվանագիտական լեզվով մենակ կողմ էին, այլ օգնեցին, էլ օգնեցին ամեն կերպ, որպեսզի այդ հաղթանակը ունենա Ադրբեջանը, բայց սա էլ է ժամանակավոր, եթե մեր այս ընդդիմադրիկները միանան իշխանություններին այն հարցում, որ Ռուսաստանը ԱՊՀ-ն մեզ գործընկեր չի, այլ տակից ուզում են դուրս գան, ոնց հասկանում եմ, ուզում են դուրս գան, հլը հարց է, այս իշխանությունները իրոք ուզում են դուրս գան, թե շատ են վախեցած դուրս գալու մասով, դե փոխարեն սաղարա ձեր ձեռի տակ դուրս գաք, հլ ասում եք չէ, լավ չենք ծառայում այս 25-30 տարին, բերեք մի հատ էլ լավ ծառայենք, կարող լավ չենք ծառայում, դրա համար մեզ չեր օգնում, ինչ չգիտեմ, չեմ ուզում վիրավորեմ այ օլուխներ, եթե դուք մինչև հիմա չեք հասկացել, որ մեր երկիրը դաշնակից չէ Ռուսաստանին, Բելարուսիային, ես ինչ անեմ, ուրեմն դուք գնացեք էլի բախտագուշակների մոտ, դուք չեք ուզում առողջ վերլուծեք, դուք չեք ուզում իրականության հետ հաշվի նստել, յախքը պապայիդ երեսին, ռադդ քաշիստեից, երեկ ուրեմն ես հրավիրված էի, մարդու ծնունդ էր, հոբելյար, 50 տարեկան, ուրախություն, դե ինչքան գիտեմ մարդ կյանքում մի անգամ է 50 տարեկան դառնում, երկրորդ անգամ, եթե չեմ սխալվում, չեն դառնում, չէ, ու սա որոշեցին լրատվա միջոցները բանը սարքեին որպես պետական ինչ-որ միջոցառում, գժանոց լրիվ, այսինքն եթե երկրի վարչապետի կինը տվյալ ազնավորության հետ ծանոթ բարեկամ մուտիկա եկել է շնորհավորելու, այսինքն պետք է վերածեք որպես պետական մակարդակի, պետական մակարդակի քեֆ ուրախություն, իսկ դուք ինչ էիք անում այդ պարապ-սարապները, եթե տենց ուշադրությունն եք դարձրել ու այդ ուրիշ կյանքով ապրողներ, ընդհանրապես իմ էջի տակել էին գրել էլի,
աղետ է եղել, իսկ դուք ստե ուրախանում եք։ Ես չեմ հասկանում, եթե դու աղետ ու գոտում ըլնես, դու ժամանակ չէիր չարել Facebook-ում բան գրեիր, կոմենտարիա գրեիր։ Ուրեմն դու ձևական ցույց ես տալիս, թե ինչքան ես սիրում։ Ու տխրությունն ու ուրախությունը իրանք ընկերներ են։ Մի հարկում, սուքա, մի հարկում, հարսանիքա։ Տարբեր, հիմա տարբեր գյուղերում, քաղաքներում ամեն օր մարդ է մահանում։ Բայց այսինքն դուք ուզում եք մեր ազգը սկի մեջ միշտ լինի, գիտեք ինչքան պատճառներ ունենք, որ մենք սկի մեջ ընենք։ Ու գիտեք, եթե մենք այսպես շարունակենք, մենք ուրախ տոն չպետք է ունենանք, մենք ծննդյան օր նշելու իրավունք չպետք է ունենանք, որտեղ մեր ազգի կալենդարի մեջ այնքան սկի օրեր կա։ Ու ճիշտ եք համարում, որ պետք է ծնունդդ անտեսես, հարսանիքդ անտեսես, շրջափակման ժամանակ էլ ինչ էր, ամոթ ձեզ հարսանիք են անում։ Այապուշ, ազգը գոյատևում է հարսանիքների միջոցով։ Երևի այդ մտածողները, տես մտածողները, ուղիղից բռնաբարվածներ են, էլի, կամ էլ հենց իրանք բռնաբարվածի արդյունք են, իրանք սիրո պտուղ չեն, որտեղ ուրիշի դժբախտության վրա ուրախացողը եւ ուրիշի ուրախության վրա տխրվողը, դա դժբախտության արդյունք է, դա բռնաբարության արդյունք է, հաստատ ոչ սիրո պտուղ է։ Հասկացա՞ք։ Այսքան պարզ բացատրում եմ, այսքան խոսում եմ պարզ։ Ինչի՞ համար։ Իմանալով, որ տակը հայհոյողներ բանել են լինում, դե հիմա քո մակարդակն ես ցույց տալիս, դու գաղափարական կարաս իմ հետ կոնկա մտնես, քոնը ընդամենը հայհոյանքների, բամբասանքների, անեսների ժանրից ինչ որ պետքա տեքստերը լինի, ես քո հետ գամիչ մրցեմ։ Մեկ-մեկ էլ գրում են, ասում ա, պետք կուզես կհանդիպեն, կբացատրեմ, ում հետ հանդիպեմ, լուրջ հանդիպողի կարող Ղարաբաղ հանդիպեիք իմ հետ հրապարակին, այնքանպես ժղայնացած եմ այդտենց տեսակների վրա, այդ չեք համաչում արա, դուք իմ կողքը կանգնեիք, այդ վաղ աչքս կոխեիք, այն ովքեր իմ կողքը կանգնել են, իրանք ինձ վատ բան չեն կարա ասեն։ Իմ մոտ չկանգնողները, Բակոյի պաշտպանները, իրանք են ինձ վատ բաներ ասեմ, Բակոյի դպրոցը ավարտածները, ու այդ Բակոն ում նշանակել ա երկրի նախագահ, այն մեկին ասել ա, դու գնա, այս մեկը գա, որ պատերազմը լինի, մեր վրա հարձակվեն, ասենք դե Արայիկը չէ, նախագան դրա համար նոր էր ընդունել, թազանախագան հլը չէր ծանոթացել իրավիճակներին, դրա համար էլ պարտվեցինք, դրա համար չհասցրեցին կանգնեցնեին պատերազմը, իրոք, Գևորգն էլ լուր պետք ա նստի, սենց ասի, արա, ճիշտ էր ասում, բայց ես սկզբից ասի, այ ժողովուրդ ջան, ի՞նչ տարբերություն, Արայիկը գնա, մեկ ուրիշի գա, հլա Սամվել Շահրամանյան են անուն չէ շոշափվում, ասես նույն սիստեմի մարդիկն են, նույն համակարգի ու շրջապատի մարդիկն են, ով ասել թե հատուկ բան ա փոխվելու, չէ, ընդամենը մի բան ա փոխվելու, մանիպուլյացիա, որ Արայիկը լիներ, չէր լինի, Արայիկին դահանեցին, այդպես Արայիկին էլ ա Սերժ Բակոն ստեի ուժերը օգնել գան, Սամվել Շահրամանյանն էլ ա ստեի ուժերը ընդ Բակոյի բանին գլխավորությամբ միջամտնել, որ գան, մոռացել է 22 հոգու ընտրությունը ազգային ժողովում։ Բա դուք որ եթե այդ Բակոյի բանի հիմա էլ Բագրատի կողմնակիցներն եք ու իրանք են ճակատագիրը որոշել Արցախի, իմ հետ ընդհանրապես ի՞նչ գործ ունեք։ Դուք կանգնացեք հիմա բլոգերի դեմ, ով որ հանրային հասարակական խնդիրներ է բարձրաձայնել, ոչ մի պետական, ռազմական, չգիտեմ, որոշում չի կայացրել, որտեղ չի եղելի պաշտոնը ոչ մի տեղ, ի՞նչ եք ուզում ինձանից։ Ինչու եք այդքան տափակ մեծանում, օրինակ, եթե Բակոյի Մակոյի այդ մարդիկը, էլի, ոչ թե բակալավր են ավարտել, այլ համբալավր են ավարտել, ոչ թե ասպիրանտուրա են ավարտել, այլ պուծինատուրա են ավարտել, ու այդ իրանց աստիճանները ստանում էին Կրեմլից, ապա ինչ արդյունք էիք ուզում հանգենք մենք։ Մի ազգ, մի պետություն, թեկուզ Արցախ պետությունը չկայացած ճանաչված պետություն էր, բայց եթե տվյալ ազգային միավորման առաջնորդները ստրուկ են հոգեպես, եթե ազգային միավորման առաջնորդները խաղամոլ են, թմրամոլ են ու տարբեր վատ կատեգորի մարդիկ են, արա ազգային միավոր, թմրամոլ, խուժան, խուլիգան, մի քիչ ոնց որ իրարից հեռու ա, չէ՞, այդ նրանք ազգային միավոր ղեկավարելու իրավունք չունեն, նրանք կարող են, օրինակ խուլիգանական թիմեր, այո, առաջնորդել, ղեկավարել, բայց եղել են ազգային միավորի նախագահ, եղել են Արցախի անկախ հանրապետության նախագահ, ողբամ ձեր վրա, ողբամ, որ դուք 70%-ը հլը ձեր ուղեղին է, Ղարաբաղի 70%-ը լիարժեք համոզված է,
որ ամեն ինչի մեղավորը այդ 18 թվից հետո, մինչև այդ թույն վիճակ էր, մինչև այդ Բելարուսիան չէր օգնում, Ռուսաստանը չէր օգնում, ամբողջ աշխարհը չէր օգնում Ադրբեջանին, որպեսզի պատերազմի միջոցով գրավեին Արցախը, այդ 18 թվից հետո որոշեցին օգնել։ Մի քիչ կարող է ժողովությունները տարմացնենք, որ 18 թվին հենց պարոն Սերժ Սարգսյանը ինչ ասել ազգային ժողովում։ Կամ թե միջև է ովա որ մի պետությունն ա ընդունել մեր Հայաստանի Հանրապետության ղեկավարության կողմից եւս Արցախը անկախ պետություն։ Եղել է տենց բան։ Քան վատ բաներ են արել մեր ազգի համար։ Ու էլի ուզում են շարունակեն այդ վատ բաները անել։ Չեն հանգստանում, է։ Ժողովուրդ, դուք, ես ձեզ ասեմ, Արցախայությունը էլի հիմնականում, որտեղ դուք եք մեծամասնությունը կազմում հրապարակի։ Դուք այդ հոգեվիճակը ունեք, վստահ եք, որ դուք սթափ եք դատում։ Ես բազմիցս նշել եմ, որ մենք ոչ միայն սամանդրոր են, այլ ընդհանրապես իրավունք ունենք ներքաղաքական կյանքին առայժմ խառնվել։ Կստանաք անձնագիր, կխառնվեք։ Ու դուք չեք ապրել ուստի, այդ խառնվողները հիմա որ հիմնականում ով տունում նստած է, գիտի որ էսի այդ խմբակների սարկած գործն է, անունը դրած սրբազան հավաք, ովքեր որ էդի գիտակցում են, տունը նստած են ինպես, չեն մասնակցում, ու իրանք մնալու են Հայաստանում, թեկուզ մի քիչ դժվար ապրուստով բան, բայց մնալու են ապրեն, որտեղ իրանք լիարժեք, իրանք զգում են այս երկրի համար տեր, պատասխանատու, ծառա, այս երկրի մասն են, այս ժողովրդի մասն են, իսկ դուք վրեժխնդրությամբ լցված, կարող նույնիսկ եթե իշխանափոխություն էլ անեք, չանեք, ձեզ քան չի հետա, ձեր նենա դուք ձեր ներսի ատելությունը, ժողայնությունը թափեք ու հետո նստեք սամալոտը, դուք էլ գնաք Ռուսաստան։ Որտեղ ձեր մտածելակերպը, հոգեբանությունը մի քիչ ռուսամետության է տանում ու պատկերացրեք Պլատոշկինը ու էլի հայտնի ռուս վերլուծաբաններից, դուք ավելի ռուս եք։ Սա ազգային առումով չէ, խտրականություն չեմ դնում ազգերի մեջ, բայց ձեր հոգեբանությունը ռուսամետի հոգեբանությունն է։ Դուք չեք հասկանում որտեղ եք գտնվում, հավատացեք, չեք հասկանում։ Եթե ես պատկերացրեք, էլի փորձել եմ Արցախցու հետ, արցախցիների հետ, թեկուզ հասկանամ, զրուցեմ, տենամ, այդ ոնց է մտածել, կսել բռնել, որ այս երկիրը պետքա գա ղեկավարի մեր ցանկությամբ իրանց ուզած մարդը, երբ որ մենք չենք ապրել նա ապրումներ, ինչ ապրելա այս ժողովուրդը, ու ես նորից եմ կրկնում, 500 հազարից ավել մարդեր արտագաղթելա, որ չի ուզում գոնե իրա գնալուց հետո երկիրն էլ քանդվի, ու այդ չքանդվելու միակ միջոցը նա, որ ովքեր իրանց ապահովել են արտագաղթը երկրից, իրանք չգան իշխանության, որտեղ իրանց ներկայության ժամանակ այդ վատ բաները եղել։ Ինչ օին ասես բերի մեր ժողովրդի գլխին, ու շարունակում են էլի բերել։ Ու ով է մեղավոր, մենք ենք մեղավոր, որ թույլ ենք տալիս իրանց կեղծիկներով ստեն, ստերով մտնեն մեր կյանք։ Ու քաղաքական դաշտով է բերել, մենք ենք բերել։ Կշտացակ, հասկացակ, որ ընդդիմադիրները քաղաքացիական ակտիվիստներ են, ոչ թե իրանք ընդդիմադիր։ Ընդդիմադիր, գիտեք, ինչ կարևոր գործողություն է պետք անի, ինչ պահանջներ պետք է դնի, վերլուծություններ ընդ անեն, միասին ստրատեգիական հարցեր լուծեն, ինչ մի հանձնաժողովում են իրանք ընդգրկված, որ մինիստրին են մասնակցել, այդ ու՞մ եք արհամարում, ենթադրենք իշխանության գլխի կանգնած մարդուն կամ իշխանության շրջապատը հավաքված մարդկանց չեք հարգում, չեք ընդունում, բա ընտրողներին, այն 100 հազարավոր ընտրողները կա հարգանքի արժանի չեն։ Հələ դուք փոքրամասնություն եք, ձեզ ավելի քիչ մարդ է ընտրել, ձեր հանդեպ էլ հարգալից խոսում են, ձեզ թույլ են տալիս, ձայնի իրավունք են տալիս, այդ ձայնի իրավունք, այ ես ելն էի ազգային ժողովի նախագահ, հենց բամբասանքից, դուֆտությունից, մուծիլով կեքից, սուտի փուտի հայրենասիրական բարերից խոսել, միկրոֆոնը կանչատեմ, աշխիս ես դիմեմ Ալեն Սիմոնյանին, ազգային ժողով չեմ կարա դառնամ նախագահ ազգային ժողովի, բայց գոնե այն գնոպքան անջատել, միացնել գնամ, առ այն քան կթեթևան այդ ազգային ժողովի մտնոլորտը, կբերեմ կառուցողական դաշտ, ընդդիմադիրները վերջապես կհասկանան, որ իրանք ընդ ընդդիմադիր են, ոչ թե քաղաքացիական ակտիվիստ։ Էտա ձեր հայելին էլ, ձեր տոշնի պատկեր էլի, եղել է Ստեփանակերտում, Արցախում, մենք ասելու ենք կոշտ քայլերի, առ այդ շրջապակման մեջ ես պարոն Արայիկ Հարությունյան, ում հանդեպ, ինչ միջոցներով ես անցնում կոշտ քայլերի, հրավիրում են բանակցությունների չես գնում, առա 25 տարի Արցախի ներկայացությանը ոչ մեկ չի ընդունել միջազգային հարթակներում, Եվրոպայում, ձեզ մենակ ընդունել են Ռուսաստանի ռեստորաններում,
ու դուք դրանից լավ եք զգացել։ Հիմա ճիշտա վատ բանից հետո, պարտությունից հետո, 20 թվի պարտությունից հետո Հայաստանի իշխանությունները ինչքան միջոցներ ձեռնարկեցին, որպեսզի դուք գաք բանակցության դաշտ, ես չեմ ասում, Արցախը անկախ ճանաչել, անկախ ճանաչողեք, այս իշխանությունը չթող ձեր անկախության հարցերով զբաղվել։ 25 տարի ժամանակ ունեիք, Արցախի անկախության հարցը լուծեք, չեք լուծել, եկել է այս վատ վիճակները, այս կործանարար վիճակները, հիմա ձեզ գոնը մարդու տեղ են տալիս որպես սուբյեկտ, ես կանչում եմ ասում նարի բանակցից, քո ականջին կաթացնում է ռուսի խաղապահ, ասում է չգնաս, որ գնաս, դե օգուտ չի մեկը, մենք ենք ձեր պապան, մենք ենք ձեզ պաշտպանը, ասում ես, ա, ճիշտ է, բա գնամ, ռուսը չի պաշտպանի, մեկ էլ կանգնում օգոստոսի վերջին, ասում է, ազգային ժողովի այն բարձր տեղը, Ստեփանակերտը, Արայիկ Հարությունյանը իր ձենով, էլի այդ ուրիշ տարբերվող ձենով, ժողովուրդ, մս խապելն լող, Ֆրանսիան էլ է խապել, Ռուսաստանն էլ է խապել, հարա, դու ի՞նչ ես ասում, մս Ռուսաստանն է խապել, պրոստը օզում չում ասին վեր Ռուսաստանն է մս մինա խապել, վեր Ռուսաստանը քեփին նիկա, կողքեն Ֆրանսիայի անունն էլ ըմտամ, հա, քես Ֆրանսիան հիշերտեն խոսքա տվալ, Ֆրանսիան խաղապահ հաղարկացել էլ Ղարաբաղ, ահաման չում չեք դուք, դուք էլ պետական այրը, դուք էլ քաղաքական գործիչ եք, հյուրը խապում, հիմար են խապում, թա դուք սվեր եք վեր ժողովրդեն խապելըք, գյացակ թա ձեր մոտ ամինակ ստացում խապելը, ծզնման հերիպներին էլ աշխարնալի կարմ կցի, Ռուսաստանն է կարմ օգտագործ է, այ խայտարակություն է, մենք կարմ չում է տուսում, այդ ծխեն մաչին բալոտեն մեջին մեր ժողովրդը, Արցախի ժողովրդը, այն ընհալատանգված բալոտա նկատի ունեմ քաղաքական բալոտը, էլի, քաղաքական ճաղճի մեջ ես ուզում եմ հանեմ ժողովրդին այդ մտածելակերպից, Տոքո հերը, մերը, անեցներ, այդ տղա ջան, սպասի էլի մի տարի, երկու տարի կասնի, կհասկանաս ինչ ա եղել, ոնց ա եղել, չնայած հիմա էլ եթե շատ խորանաս, կարաս հասկանաս, եթե շատ չես կարում խորանաս, միացրու Լուկաշենկոն տես ինչ ա ասում, ասում ա մենք օգնել ենք Ադրբեջան ախտի, դո այ ապուշ, հիմա եթե քեզ քո դեմա դուրս եկա Ռուսաստանը, Թուրքիան, Բելարուսիան, Ադրբեջանի հետ միասին, ու դու հնարավորություն չունեիր հաղթեիր, ինչ ա պետքա դու քո ազգի մի կեսի հանդեպ լցվես ատելության, քո ազգի քո պետության իշխանությունները հանդեպ լցվես ատելության, թե հակառակ ասես, արա այս ուրեմն մենք մենակ էինք, մենք դաշնակից չունեինք, բա բեր սիրենք մեր մերձավորին, բա մեր սիրենք մենք ազգականներին, չէ, բեր ատենք, բա ու այդ ատելությունը չեք զգում ձեզ ով ասսարսկում, այն ուժերը, ովքեր որ այնքան հանցագործություն ունեն առած, ու եթե իրանք մի պա ընդունեն, որ էս խնդիրների հետևում կանգնած ա եղել Արցախի հարցի չլուծման, Կրեմլը իրա կլնեն ընդհանրապես աշկի ծնկած էլի Ռուսաստանի, բա թքած թե Հայաստանի ճակատագրի ինչ կլինի, կարևորը իրանք Ռուսաստանի աշկից չընկնեն, մախր իրանց անվտանգության երաշխավորը, ու երբ որ փախչում ենք ստեից, ապաստան ենք փնտրում քաղաքական, գնում ենք Ռուսաստան, ընդեր լավ են մեզ նայել, է ժողովուրդ, ձեզ շատ խելք պետք չի, իմաստություն է պետք, խելք շատերը ունեն, բայց իմաստություն չունեն, ես միշտ ասել եմ, էլի շատ մարդկանց հետ եմ շփվել, դեպուտատի հետ եմ շփվել, արա սենց մակարդակին նայեմ, ասեմ դեպուտատա էսի ուրեմն, կամ դասատույա, կամ չգիտեմ, էլի պետական պաշտոնյայա, պետական համակարգում աշխատողա, հենց շփվում ես հետ, էսի պետական մտածելակերպ չունի, էսի կարա սեմիշկա ծախի, օրինակ կներին էլին սեմիշկա ծախողները, ընդհանրապես սենց մի երկու գրամ ընդ բաժակի մեջ խափի բան, լավ փող աշխատի, որտեղ ինքը պետականամետությունը այդ մարդը էլի, ինքը չափում է ինչ-որ փողով, մողով, փողը գոյատևելու միջոց է, ապրուստի միջոց է, փողը միջոցով կարաս դու, այո, քո ժողովրդին եթե կարող ես լավ միջոցներ ձեռնարկել, որ աշխատավարձը բարձրանա, այո, քո ժողովրդի կլինի օգուտ պետությանը, բայց երբ որ դու պետական այր, պետական պաշտոնյա, քեզ հետաքրքրում է քո անձնական հարստությունները, որ նախկին բարձր զինվորական կոչում ունեցող պաշտոնյան կողքը նստած Ռուսաստանից հյուրի մետեորներից են պատում, չեմ ասի ում մասին ա խոսքը, ասում ա քշում ա ավտոն, ասում ա հոլստեն այի, լավ ավտոյա չէ, շիտոքին բանին ացույց տալիս, սկորստ ուտես իշ լավ գնում, լավ ավտոյա չէ, ասում ա մնացել եմ զարմացած, ասի արա, դե մի քիչ ճիշտն ասած, արտասահմանում ապրող հայությունը
մի քիչ աշխարհայացք ավելի մեծ է։ Չեմ ասում բոլորը, բայց հիմնականում, երբ որ դրսում ապրում ես, քո աշխարհայացքը ավելի է մեծանում։ Հա, ասում ասել եմ, էս էսա ձեր մակարդակը, պետական պաշտոնյան մեքենայի հզորությամբ է ուրախանում։ Այն էլ հերդ չի սարքել, տղա ջան։ Նեմեցնա սարքել, չգիտեմ, ճապոնացին է սարքել։ Ինչ ես հիացել ճապոնացու ու գերմանացու այդ սարքած տեխնիկայով։ Բակո ուղեղով ով պիտի ուրախանա, հպարտանա։ Քո ժողովուրդը։ Բայց կարո՞ւմ ես անես, որ հպարտանա։ Այդտեղ տափակազավրերով բանով համբալատուրյան ավարտած համբալավր, համբալավրիա։ Չէ՞ տենց կա, չէ՞ բակալավր, չգիտեմ, տենց աստիճաններ կա։ Հիմա բակալավրի փոխարեն համբալավր են ավարտել, երկիր ղեկավարել կամ երկիր պետական պաշտոններ զբաղեցրել, ռազմական բարձր պաշտոններ զբաղեցրել, բայց տափակազավր են եղել, չգիտեմ, ինչա զավար են եղել։ Մի քիչ հայ եղեք, մի քիչ մտածող եղեք, մի քիչ ձեր կներեք, էլի ես նորից եմ կրկնում, այն հայհոյանքներ, բանտավողները, ախր դուք նիդարազում են եք, է դուք տեղ չունեք ոչ մի տեղ, ձեզ սրբություն չունեք, եթե դուք ուրիշի սրբություն են հայհոյում եք, ուրեմն դուք չէ հարում ձեր սրբությանը։ Են գիտեն, ես գժվում եմ, օրինակ, թե ներկայիս իշխանությունների հանդեպ, թե նախկինների հանդեպ, ճիշտ է, շատ քննադատում եմ նախկիններին, որտեղ ես սիրում եմ, որ հավասարումը լուծում ես ու սխալ պատասխան է ստանում, ոչ թե այդ պատասխանի վրա ես կենտրոնանում ու սենց գժվում գլխիդ խփում ասում, ախի եմ օրինակ 10 ստացել, հետ եմ գնում տենամ որտեղ եմ, ինչ ու ինչ տարբերանշան եմ սխալ դրել, ինչ թիվ եմ սխալ գրել, հիմա ես հետ եմ գնում, ոնց հետ եմ գնում, գնում եմ հասնում 90-ականների 94 թվականից ես կո, որ արա սխալներ թույլ տվեցինք էլի կեղծիքի մեջ, բան էսի չի ստացվում, էսի այս ստացվում է սենց բաներ ներքաղաքական կյանքում մարդկանց հետ հարաբերվելիս, եթե կարողանում ես խափես մարդկանց ու սենց աչոք հավաքես կամ փող գցես, չգիտեմ, պաշտոն ձեռք բերես խափելով, բան խոստումներ տալով պատգամավոր դառնաս, բայց արտաքին աշխարհում, միջազգային հանրություններում տնիկտո չուշկա ես, չուշկա, որտեղ ազգի խափող մարդը այլ երկրներում չուշկա է երևում, իսկ ազնիվ հայրենասեր մարդը հարգվում է, դրսում է, նույնիսկ թշնամին է քեզ հարգում։ Տեսար, հավաքեցին կրեմլահպատակ Բակոյին, Արայիկին, բանին, տարան Բաքու։ Ինչ են, եթե իրանք ազգայի մտածելակերպ ունեն, եթե ազգի համար ծառայեն այս 25 տարին, թուրքը իրանց նույնիսկ բախշեր։ Ընդդեմ չեմ ասում բոլորն են ծառա, չէ, ես նկատի ունեմ նախագահները, ովքեր կառավարել են, չեմ ուզում իրան մնացածի անունները շոշափեմ, հասկանում եք, միշտ հարգում, թշնամու կողմից էլ ես դու հարգվում, եթե պատմությունը դու ուսումնասիրես, կտեսնես, ով որ հայ թագավորի գլուխա կտրել, հայ սպարապետի գլուխա կտրել, մատաղարել, տարել, պարսիկին տվել, թուրքին տվել, իրանք էլ են նույն ճակատագրին արժանացել, բայց ինչ էին ակնկալում, սպանենք իշխանության գանք, մեզ լավ կնայեն, հիմա են ասում, սպանենք Փաշինյանին, վերացնենք, լավ կնային, բա որ հետո բակոյի մասին, Բագրատը ասեց, կներեք ժողովուրդ, այլ տարբերակ չկար, դրա համար մտանք միութենական պետություն, կամ կներեք ժողովուրդ, մենք չգիտեինք, որ Ռուսաստանը չի ճանաչում մեր տարածքային ամբողջականությունը, այլ ճանաչում է 10,000, 12,000 քառակուսի կիլոմետր, ինչ եք անելու, ես գիտեմ, ներելու եք Բագրատին, ինչի, որովհետև եթե քաղաքական իրավագիտական ձեր իրավագիտակցությունը թույլ է, բայց պետք է անեք, պետք է ներեք, եթե ձեզ կարողանում են խափեն հանել հրապարակ, ասեն ոսկեպարով Արցախ են գնում, կարող է գցել ուրիշ բաներ մարսեցնեն ձեզ, բա հիմա ես մեղքը չեմ, առողջությունը փչացնում եմ, որ թույլ չտամ դուք մարսեք, նման ստոր սուտ մանիպուլյացիոն խոսքերը, ինձ էլ հələ գալիս այհոյում եք, ալիսում եք, չէ, չի լինի, սենց պետք է իրոք լրջանալ, պետք է հասկանալ, եթե խոսքը վերաբերում է ազգային խնդիրների, պետական խնդիրների, խոսքը վերաբերում է Հայաստանի Հանրապետության պետականությանը ու ժողովրդի պաշտպանության հարցերը, ես 1 հոգու, 10 հոգու, բարեկամ, ընկեր, դասարանցի, հետ շվեջ չի։ Ինձ համար կարևոր է այս մտածելակերպը, որ մենք պետք է ոչ թե ընկնենք շահի հետևից, խնամի ծանոթի հետևից, անձնական շահի էլ նկատի, այլ պետք է մենք պետական շահը բռնենք, որտեղ մեր երկիրը այն վիճակում չի, որ մենք սա մի կողմ դնենք, սկսենք մենք վազել սրա հետևից, նրա հետևից, ով որ քաղցր կենացասի,
Նեուժելի չեն հասկանում գիտակցություն, որ մենք կործունում ենք, որ ցգաների պես դուրս ենք ընկնելու։ Ու այդ ժամանակ սիրուն աղջիկները պատուհաններից կախված իրոք, կառավարության շենք, նախագահական, բամադամբանը կսած մանիկյուրը, եղունգները, չգիտեին, որ այդ ինձ օրերա մեզ սպասվում։ Բայց քանի որ լծված էին ատելությամբ Սամվել Բաբայանի հանդեպ, ինչի՞ իրանց ուղեղը մտներ այդքանը։ Ատելությունը չի թողնում քո ուղեղում միտք նստված կտա, ճշմարտության միտքը։ Դրա համար եմ ասում, արա հանեք ատելությունը ձեր մեջից, մի ջղայնացրեք ինձ։ Բայց էլ մոռացա, Բագրատ ջան, երբ ես ինձ ուղի եթերներ թույլ տալու մտնեմ Facebook այս հարցով էլ զբաղվելի, քանի որ դու ծրագիր բանել ես, ասում ես բերել ներկայացրելի, միջալոց ծրագիրը, որ կարդացել եմ, Քաշնազարի հեքիաթը հիշել եմ, որ ասում ես պետք է գիշերին հաջորդի ցերեկը, արա տղա ջան, դու եթե քաղաքական գործիչ ես, կենաց չես, չպիտի ասես, եթե հոգևորական ես, ապա քո հոգևոր խոսքը տարածի, ինչն էլ է անհրաժեշտ ես համարում։ Այս իրավիճակներում շատ կարևորը անհրաժեշտ է, որ հոգևոր սնունդ տա ժողովրդին, բայց ոչ մտնես ակտիվ քաղաքականության մեջ, քեզ էլ խապեն ասեն վարչապետի աթոռը, դատարկա քեզ ա սպասում, ոգևորվես, հիմա չենք կարենալու հետ տանենք նորից քեզ եկեղեցի, ասենք ախպեր, ես էր քո տեղը, ստեղ ունես աշխատանք, ասելա չէ, ես վարչապետի աթոռը ուզում եմ, ընդեն նստեմ, շատ լավ ա, արի մեր տուն, ես քեզ աթոռ կտամ, կնստես, Բագրատ ջան, լավ մնացեք, հաջողություն բոլորիդ։